Այժմ մոնիթորինգն ամփոփել է խորհրդարանի ամենաներին, ամենահարուստից մինչև ամենաշատ բացակայածը։ Այսպես նախ խոշորացույցի տակ են հայտնվել պատգամավորների հայտարարագրերը։ Պատգամավորներից 86-ը պաշտոնի ստանձնման հայտարարագիր է լրացրել 2019 թվականի հունվարի 14-ի դրությամբ։ Մյուս 46-ը լրացրել է 2018 թվականի տարեկան հայտարարագիր, քանի որ մինչև պատգամավոր ընտրվելը ևս զբաղեցրել է պետական պաշտոն։ Ներկա խորհրդարանի 132 պատգամավորներից ամենահարուստը Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանն է։ Նրա հայտարարագրած դրամական միջոցների ընդհանուր ծավալը դրամային արտահայտությամբ կազմում է 99 միլիարդ դրամ։ Ցուցակի հաջորդ 3 տեղերը զբաղեցնողներն են նույն խմբակցությունից՝ Դավիթ Մանուկյան, Էդուարդ Բաբայան և Արթուր Գրիգորյան։ 5-րդ տեղում արդեն իմ քայլը խմբակցության պատգամավորն է Տիգրան Կարապետյանի դրամական միջոցները կազմում են շուրջ 214 միլիոն դրամ։ ԲՀԿ ղեկավարը 7-րդ գումարման ազգային ժողովում զիջել է տարիներ շարունակ ամենաշատ բացակայող պատգամավորների տասնյակի առաջին հորիզոնականը։ Այս անգամ ամենաշատ բացակայած պատգամավորն իմ քայլը խմբակցության անդամ Ռուբեն Ռուբինյանն է՝ 229 բացակայություն։ Նրան հաջորդում է նույն խմբակցությունից Արուսյակ Ջուլհակյանը՝ 211 բացակայություն։ Հետո արդեն Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն է՝ 200 բացակայություն։ Իմ քայլը խմբակցությունից Գայանե Աբրահամյանը 198 բացակայություն և ազգային ժողովի փոխնախագահ Լենան Ազարյանը 178 բացակայություն։ Գագիկ Ծառուկյանն ազգային ժողովի այս նստաշրջանում բացակայել է 165 անգամ։ Նիստերին պարտաճանաչ մասնակցողներ էլ կան, նրանց անվան կողքին գրված է 0 բացակայություն։ Նշենք, որ պատգամավորների բացակայությունների ցուցանիշն ընդհանուր է առանց հարգելի և անհարգելի տարբերակման։ Ազգային ժողովի 7-րդ նստաշրջանում ամենաշատ 81 ելույթներ ունեցողը Բարգավաճ Հայաստան խմբակցությունից Միքայել Մելքումյանն է։ Նա նաև 406 քվեարկության է մասնակցել, 79 հարց է տվել և 8 նախաձեռնությամբ հանդես եկել։ Մելքումյանն ամենաակտիվ պատգամավորն էր նաև 2017-ին և 18-ին։ Իդեպ հարցերի և ելույթների վիճակագրությունը կազմվել է միայն օրինագծերի քննարկումների հիման վրա։ Առատ ելույթների առաջին հնգյակն իրար մեջ բաժանել են Բարգավաճ Հայաստան և իմ քայլը խմբակցությունները։ 132 պատգամավորներից 37-ն ընդհանրապես ելույթ չի ունեցել, բայց կան նաև 14 այսպես ասած լուր պատգամավորներ, որոնք ոչ միայն ելույթ չեն ունեցել, այլև հարցեր էլ չեն տվել։ Լուսավոր Հայաստան խմբակցությունում լուր պատգամավորներ չկան, 0 ելույթներով ու 0 հարցերով պատգամավորները մյուս 2 խմբակցություններից են։ Ամենից շատ կողմ են քվեարկել Բարգավաճ Հայաստանի 3 պատգամավորները 300+ հավանումներով։ Հնգյակը եզրափակում են իմ քայլականները։ Ամենաշատ դեմ քվեարկողները իմ քայլի խմբակցությունից են։ Ամենաշատ ձեռնպահ քվեարկողներն էլ իմ քայլից են։ Ըստ ԱԺ մոնիթորինգի 7-րդ գումարման ազգային ժողովն ընդունել է 239 օրենք, 6-րդ գումարման ազգային ժողովն ընդունել էր 314 օրենք։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։